Evet, katı. Լավ է այսպես։ Ձայնս լսվում է, թե ինչ-որ բան խախտվեց։ Հա՞, մատի։ Չգիտեմ, ոնց կուզես։ Ուզում ես մատի։ Գնաց։ Մեր իրականության մեջ այնքան էլ շատ առիթներ չեն լինում ուրախանալու, որովհետև չգիտես ինչու կամ զբաղված են կամ այդքան էլ ուշադիր չենք այն իրադարձություններին, որոնք սպասվում են, որոնք տեղի են ունենում և որոնք այսպես ասած նվերներ են դառնում մեր կյանքում։ Այնուամենայնիվ մեր քաղաքի բավականին լեցուն և ակտիվ մշակութային կյանքում կան իրադարձություններ, որոնք հավակնում են դառնալ բարի և լավ ուրախալի ավանդույթ մեր քաղաքի համար։ Այդպիսի, այո, մի լավ ու բարի ավանդույթ է դարձել արդեն Երևանյան հեռանկարներ երաժշտական միջազգային փառատոնը, որը պարբերաբար արդեն ամեն տարի 12 տարի շարունակ տեղի ունենում մեր քաղաքում եւ այսօր մենք հրաշալի մի հյուր ունենք զրուցելու համար թե այս փառատոնի մասին եւ թե իր մասին։ Այսօր մեր հյուրն է կոմպոզիտոր Երևանի պետական կոնսերվատորիայի պրոֆեսոր, Հայաստանի Հանրապետության վաստակավոր գործիչ, Երևանյան հեռանկարներ երաժշտական միջազգային փառատոնի հիմնադիր, նախագահ եւ դիարարիստական ղեկավար Ստեփան Ռոստոմյան։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Փառատոն ստեղծելը լավ գաղափար է, բայց միևնույն ժամանակ այն դժվար գործ է։ Գաղափարից մինչև գործ իրականացում երկար է եղել ժամանակահատվածը։ Եթե փառատոնը 12 տարեկան է, ուրեմն մտահղացում ավելի հին է։ Ներեցեք, ես մի փոքր պարզաբանեմ, Երևանյան հեռանկարները դա 21-ի հեռանկարներ փառատոնի, այո, 21-ի հեռանկարներ։ Իսկ սկիզբը դա մոտորապես 90-ական թվականներն էր, երբ ես այդ ժամանակ աշխատում եմ Մեծ Բրիտանիայում, մասնավորապես Շոտլանդիայում, եւ առաջ անգամ եղա Էդինբուրգի փառատոնում, իսկ Էդինբուրգի փառատոնը պիտի ասել, որ աշխարհի ավելի ամենախոշոր հզոր, այդպես տոն երևի չի կարելի պատկերացնել, եւ ամենահիներից է, որովհետեւ պատերազմից առաջ էր։ Վալերի Գերգևը պատմում էր, մեր նախագահին պատմում էր, թե ինչ բան էր Էդինբուրգի փառատոնը ամբողջ աշխարհի համար, որտեղ ասում էր, որ երկրներ, որոնք որ պատրաստող երկրներ են, թշնամի երկրներ են, բայց Էդինբուրգում կայացող փառատոնը այդ բոլոր թշնամիներին բարեկամներ դարձնում է, բոլորը հավաքվում են մի հարկի տակ Էդինբուրգ և մոռանում են իրենց երկրի և այդ ազգային, չեմ ասում նեղ, բայց այդ խնդիրները, դա մոտեցնում է ժողովրդներին, այս կմնացած խնդիրները դու արվեստ ավելի վեհ բան է։ Այդպես ես, երբ որ 90-ական թվականներում եղա Էդինբուրգի փառատոնում, միանգամից ապրեցի երկու զգացողություն։ Առաջինը հասկացա, որ ես չեմ կարող ես հրաշքից հեռու մնալ, եւ հասկացա, ուրեմն պիտի մնամ, փոխեմ երկիրս։ Եվ հասկացա, որ դա այդքան էլ ինձ համար ընդունելի տարբերակ չի, ձև չի, եւ հասկացա, որ իսկ միթե կարող եմ սա անել Հայաստանում։ Դա ինչ-որ մի հատ գաղափար էր օդում, որը լրիվ դիասել, որ ֆանտազիայից էլ դուրս մի գաղափար էր։ Էդինբուրգի նման մի այդպես հզոր փառատոն անել Հայաստանում։ Եվ պիտի ասեմ, որ բավականի պրպտումներից հետո դա տևեց մոտրապես, եթե 2000 թվին սկսեցինք, ուրեմն բավականի երկար ժամանակ էր պատրաստել իմ ընկերները, Շոտլանդիայի ընկերները, հետո պետք է ասեմ, որ 2000 թվին առաջի անգամ, երբ որ մենք արեցինք, առաջի արտիստները, առաջի հյուրերը, որ գալիս են, դրանք իմ մտերմագույն ընկերներն են, դա աշխարհչակ դաշնակար Ալեքսեյ Լյուբիմովը առաջի անգամ, եւ պետք է ասեմ Տանյա Գրիցենկոն Ջուտակարվի, որը որ եւս մեր ժամանակներն է խոշոր։ Այդպես սկսվեց, եւ ոչ մեկը հիմա այսօր ինչ որ ենք, ես կարող եմ ասել առանց առավելացնել, եւ սրա մասին մենք չենք կարող անգամից երազել։ Ինչ այսօր մենք ունենք, ինչի մասին մենք մտածում ենք անել եւ ինչ դարձավ այսօր, դրա մասին անգամից մենք երազել չենք կարող, որովհետեւ այսօր մոտրապես 12 տարիների ընթացքում Երևանյան Երևանի հեռանկարներ փառատոնը նույն Էդինբուրգի փառատոնի նույն այդ լեվը դասի նույն կողքին է, որովհետև Եվրոմիության անդամ է,
ասենք որ նախքին մեր խորթային երկրներից միակն է, միակն է, որը Եվրոմիության անդամ է, դե նաև իհարկե չասեմ միակը, որտեվ մեր Բալթյան երկրներից ևս Էստոնիան և Վիլնյուսը, Վիլնյուսը շատ հայտնի փառատոն ունի, բայց նրանք Եվրոպա, միշտ Եվրոպա են, 40-ական թվականներին իրենք միացան, այդպես խորթային, նրանք միշտ եղել են Եվրոպայից, դա Հայաստանի համար շատ մեծագույն, սա չեմ ասի նվեր, բայց կասեմ ահռելի մեծ հնարություն է։ Մնաք տեսեք մեր կողքի հարևան երկիրը, Թուրքիան, ինքը հավակնում է մտնել Եվրոմիության ընտանիք, տնտեսապես հզորագույն երկիր է, բայց մշտապես նշում են իր կուլտուրան, որ բարձր մշակույթ չունի, բարձր կուլտուրա չունի, և ինքը որպես ցույցտա, որ ինքը դասական մշակույթի ճատագովն է, որը որ ընդունողն է և իր երկրում, պատկերացնեք, ուրեմն Գերմանիայի պես այդպես մշակութային կամ Ֆրանսիայի կամ Իտալիայի երկրները ընդամենը 1-2 քաղաքներ ունեն Եվրոմիության մեջ փառատոններ, իսկ Թուրքիան արդեն 7-8 քաղաքն է գնացել և ահռելի գումարներ են ծախսում, ահռելի գումարներ, որպեսի երկիրը Թուրքիան ներկայացվի աշխարհին որպես մշակույթի կենտրոն։ Եվ իհարկե գովելի ես դա մենակ նեգատիվ չեմ ասում, որովհետև դա ևս որակ է բերում, որակ է բերում, եթե մի քաղաքում նույն Ստամբուլ քաղաքում կա 2 հզոր խոշոր փառատոններ, որտեղ մի փառատոն արդեն 30 տարեկան է և աշխարհի հզոր օպերաներ են բերում, և պետք է ասեմ, որ Հայաստանը փառք Աստծո, որ այս նաև մեր կողքի հարևան երկրները բացի Թուրքիայից իրանք ևս երազել չեն կարող, ինչ մենք ունենք այսօր։ Իսկ ընդհանրապես միջազգային փառատոնների դասակարգումը ինչպես է կատարվում, ինչպես են ընտրվում լավագույն փառատոնները, ինչ չափանիշներով։ Դա շատ կարևոր դուք հարց եք տվել, որտեղ մեր քաղաքում կան բազմաթիվ փառատոններ, որոնք կոչվում են միջազգային, բայց դա ընդամենը մեր անվանում է, մենք անվանում ենք միջազգային, բայց չի համապատասխանում, որովհետև եթե միջազգային է, ուրեմն պիտի ճանաչված լինի, ուրեմն բացի Հայաստանից ուրիշ տեղ էլ պիտի իմանան այդ փառատոնի մասին, որտեղ պիտի իմանան, ուրեմն կան հատուկ կազմակերպություններ, որտեղ առաջինը պիտի գրանցված լինեն, պիտի իրենց ընդունած լինեն, իրենց մեջ մտցրած, որտեղ կան, մենք ինչպես դարձանք անդամ, որտեղ ամենով բարձրակետն ենք ընտրել, մենք մաքսիմալիստ ենք, որտեղ միայն ու միայն հրավիրում են աշխարհի դասական երաժշտության ամենախոշոր անունները, աստղերը, և այսքան տարիների մեջ չկա մի անուն, որ ասենք այս մեկը մի քիչ ցածր էր, մի քիչ բարձր էր, այսպես երաժշտական լեզվով ասենք կրեշչենդո, քանի գնում ենք դեպի առավելը, և այն արտիստների մասին, որ մենք ժամանակին չեն կարող մտածել, այդ արտիստները այսօր իրենք են խնդրում, դիմում, պատրաստ չէ, իրենք են ցանկանում գալ Հայաստան, որովհետև դա արդեն իրենց համար ռուս այդ խոսքը կա պրեստիժ, հա պրեստիժ, որովհետև երբ որ միտեղ մի երկիչ գալիս է մի փառատոն և գիտի իրենց առաջ այդ փառատոնում Դոմինգոն էր, որը իր համար դա ընդունելի տեղ է, եթե մի ջութակար գիտի, որ իրենց առաջ նույն Գիդոն Կրեմերն էր կամ ամներ չտան Ջուլիան Ռախլին, ամենամեծերն են, ինքը ևս իր համար դա տեղ չի, որտեղ չպիտի գնա, այսքը ոչ թե իրանք գալիս են Հայաստան, իրանք գալիս են կոնկրետ փառատոնի տեղ, որտեղ որ արդեն դա իրենց համար, իրենց կարիերայի համար շատ մեծ նշանակություն ունի։ Եմ այս առաջ գնալով ասնեմ, որ աշխարհում չկա որևէ մի նվագախում, չկա որևէ մի երաժիշտ, որը հասանելի չի փառատոնի, բոլորը իրենք են ցանկանում արդեն գալ փառատոնի, այսքան Հայաստանը առանց առավելեցնելու ինքը դարձել է աշխարհի համար մշակութային կարևորագույն կենտրոններից մեկը, համենատեղս լավագույն տասնյակի մեջ մենք չենք չափազանցում, բայց ինքը լավագույն տասնյակի մեջ էլ աշխարհի ամենահզորագույն փառատոնների շրջանակներում։ Դուք հիմա շատ հանգիստ խոսում եք այն մասին, որ փառատոնը վարկանիշային առումով բավականին, ասեմ, բարձր վարկանիշ ունի, բոլոր երաժիշտները, ովքեր մասնակցում են փառատոնին, պատիվ են իրենց համար համարում փառատոնին մասնակցելը, իսկ կարող եք նշել, թե հատկապես ինչերի շնորհիվ, ինչ գործոնների շնորհիվ փառատոնը ձեռք բերեց հենց այդ բարձր վարկանիշը։ Մենք շատ ուշադիր հանդիսատես ունենք, մեր ծափերն են բարձր, մեր երկիրն է հյուրընկալ։ Գիտեք, շատ հարցը լավ հարց է, և ասեմ, որ մեր երկիրը հատուկ երկիր է, մենք շատ քննադատաբար ենք վերաբերվում, մենք մեզ դա լավ է, բայց ծայրահեղության մեջ չպտի ընկնել,
Օրինակ ես իմ մոտ միշտ պատրաստ եղել հայերը ազգը միշտ իրանք իրենց օգտում են, բարձրացնում են, այդպես հզորանում են, որտեղ իրանք իրենց շատ են սիրում։ Բայց նույն Բաշկիրովի հետ խոսելու հետ երեկ ես հասկացա, որ մենք ունենք մի հրաշք ժողովուրդ, երկիր, որ ամեն հայ ցանկացած աշխարհի ծայրում ինքն իր երազանքի մեջ իր այդ իդեան Հայաստանն է, հայ ժողովուրդն է, մեր երազանքներն են, մեր հին հողերն են, մեր պատմությունն է։ Մի ազգ, որը ունի դարավոր մշակույթ, որը որ առաջնային ազգերից է, որը ստեղ ծողներից է։ Մենք չենք հիշի, թե ում գրավեցինք, ում մորթեցինք, ում կոտորեցինք։ Մենք միշտ հիշենք, թե ինչ ենք ստեղծել, ինչ ենք տվել աշխարհին, ինչ բերեցինք չափի մեջ։ Չենք ուզում առավելացնել, որ ասենք մեզնից առավելը չկմիայն մենք ենք, բայց մենք ստեղծողներից ենք։ Մի ազգ, որը որ ունի սեփական տարեր, ունի սեփական մշակույթ, ինչ ունենք, ունենք Արամ Խաչատրյան, ունենք այսքը, ունենք։ Եթե ունենք, ուրեմն այս ժողովուրդը, որը ստեղծող է, որը կոմիտաս ունի, որը նարեկացի ունի, խորենացի ու տաթևացի, այդ ժողովրդի մասին սովորական խոսել չի կարելի։ Իսկ այսօր հանդիսակը այսօր էլ նույն ազգն է, ոչինչով չի փոխվել, հայազգը չի փոխվում։ Միշտ եթե ճիշտ միջավայրի մեջ ես դնում, մենակ ասեք, տեսեք մեր ջութակարը Սերգեյ Խաչատրյանը, ճիշտ միջավայրի մեջ դարձավ լավագույնը, լավագույն ջութակարը ստացավ առաջին մրցանակը, վերջեր Չայկովսկի կոնկուրսում, դա մեծագույն զարմանք էր, որ հայ երիտասարդը նարեկը ստացավ առաջին մրցանակը, այսքը Ռուսաստանի այդ աշխարհի բոլոր հզորների կողքը ստացավ առաջին մրցանակը, բայց դա չափանիշ չի։ Հետարքիր մի օրինակ տեսեք, օրինակ կա, երբ որ հայտնի երաժիշտ Ռիմսկի-Կորսկովի մոտ գալիս էր աշակերտը եւ հարցնում է, նվագում էր ստեղծագործությունը, եւ Ռիմսկի-Կորսկովին ասում է, ինչպես, ասում է, շատ վատն է, շատ մտահոգված, լարված, ասում է, գուցե մեկ անգամ ես նվագեմ, լավ չնվագեցի, ասում է, չէ, որովհետեւ կսովորեմ եւ դուրս կգա, պրիվիկն է։ Այդ տարիների ընթացքում մեր ժողովրդին ես ռաբիզով եւ ես կեղծ արվեստով ժողովրդին այնքան են ժողովրդին, որ անգամ ասում եմ ես, որ միշտ դրա չեմ ասում ատել են, որովհետեւ ատել ես չեմ ատել որևէ բան, բայց անընդունել են ինձ համար, բայց այնքան լսածն եմ տվել, որ արդեն այդ ձևի այն դեմը, որ եղել եմ, այդպես արդեն կամած ասում եմ դուրս ա գալիս։ Այդ մեր խնդիրներ, որ ամեծագույնը շատ կարող է լինել դասական երաժշտության փառատոնը։ Մեր մշակույթը այնքան մեծ էր եկան եւ այնքան հզոր եղավ, եւ ոչ թե մելսել չէր։ Ուրեմն տեսեք, երաժիշտների համար դա հատուկ հնարավորություն էր։ Ամեն անգամ մեր համերգների ընթացքում պարտադիր հայկական գործոնակը, կամ օրկեստրները հայկական, կամ դիրիժորները հայկական, կամ այդ մեծերի հետ մի հայի մասնակցություն կա միշտ։ Եթե Պենդերեսկորերն է, ուրեմն կատարողների մոտրապես 70%-ը հայկական, մեր ֆիլհարմոնիկ նվագախումբ, կամերային նվագախումբ, երգչախումբ։ Երևանյան հեռանկարների մասնակիցների ցանկը, հա, որոշվում է ընտրությունը, ինչպես է կատարվում։ Դե տեսեք, ուրեմն, քանի որ մենք աշխարհում այդպես ասած լավ երիտասարդները, անգլերեն խոսքը top class, ուրեմն կա professional class, դասակարգվում են պրոֆեսիոնալ, հետո կա բարձր high class եւ կա top class-ը բարձրագույնը։ Այդ բարձրագույնի մեջ այդքան շատ երաժիշտներ աշխարհում չկան, որ ասենք պիտի փնտրես ու գտնես։ Մենք մեր առաջ դրել ենք այդ խնդիրը, որ ամենաբարձրագույն class-ը այդ երաժիշտների ներել Հայաստան, ամենաճանաչվածներին, ամենաընդունվածներին, որոնք որ իրենք ճանապարհ են բացում աշխարհի համար։ Շատ դժվար էր, երազել չէր կարող, բայց ես պիտի ասեմ, դա ոչ թե մենակ մեզ է բնորոշ, այլ ես համոզված եմ, ցանկացած մարդ իր ոլորտում, եթե ինքը այդպես լուրջ ցանկություն ունենա մի բան անելու, դա մի ոչ մի օրվա մեջ, բայց դա հաղթահարելի ինքնապայմանական, եթե համառ լինի, անպայման մեծ ցանկություն եւ անպայման համառություն անել այն, ինչ որ պիտի ինքը անի։ Եվ օրինակ նույն այսօր, քանի որ թարմ է Բաշկիրովեն, հիշում եմ, ինքը իր ամուսնու մասին հիշեց, բարեն բոյմի, ինքը ասում է, ես լուծում եմ միայն ոչ թե դժվար խնդիրները, այլ անհասնելի խնդիրները, որոնք անհասնելի են, անկատարելի, այդ խնդիրներն եմ ես լուծում։ Ես էլ իմ առաջ այդպես խնդրի եմ դրել, որ մեր Հայաստանի համար մենք այդ անհասանելի, անիմանալի, անըմբռնելի, անլսելի բաները Հայաստանի համար դառնենք ըմբռնելի, հասանելի, հասկանալի, ընդունելի։ Եթե դուք համագործակցում եք այլ փառատոնների հետ եւ միևնույն ժամանակ դուք կոնսերվատորիայում դասավանդում եք, արդյոք այդ համագործակցությունը օգնում է, որպեսզի մենք կարողանանք արտահանել, այսպես ասած, նաեւ մեր
երաժիշտներին։ Եկած երաժիշտները, որոնք որ մեր բարեկամներն են, նրանք շատ խոշոր դիճք են գրավում ամբողջ աշխարհի մշակութային կյանքում։ Բոլորը պատրաստական են Հայաստանի համար իրենց ծառայությունները մատուցել։ Բայց մենք դա չպիտի լինի մասնավոր մի դեպք, որ ասենք մի դիրիժոր կամ մի որևէ դաշնակար նվագ մի հայ ստեղծագործություն, ու ասենք գիտեք ինչքան լավ էր արած։ Մեր խնդիրն է, որ փառատոնը, որը ի դեպ ինձ համար միշտ 21-ի հեռանկարներ է մնում, որովհետև այդպես է ստեղծվել, դա գաղափարով է ստեղծվել։ Ինչ որ պատական անուն չի դրվել, 21-ը դարաշրջանն էր, եւ այս 21-որ դարաշրջանում ինչ հեռանկարներ կարելի է ասել, ինչն է ժողովրդներին մոտեցնողը, դա էր ինձ համար գաղափարը փառատոն ստեղծելու։ Բայց քանի որ մենք Եվրոմիության անդամ ենք, եւ այնտեղ քաղաքներով են նշված, օրինակ Իստանբուլ, Բեռլին, Փարիզ, եւ շատ լավ է, որ դրվեց Երևան։ Երևան անունն է առաջից, Երևանի հեռանկարն է։ Պետք է ասեմ, որ հենց այդ առաջի հենց հնարության դեպքում ես միշտ մտածեցի, որ այդ մարդիկ, այ Երևանյան այդ 21-ի հեռանկարները արդեն ինքը չի կարող մնալ Հայաստանում։ Ինքը պետք է անունը օրեր, ասենք 21-ի կոչի ոչ թե Երևանյան, ասենք Երևան 21-ի հեռանկար, կոչի Փարիզ 21-ի հեռանկար, Փարիզ հեռանկարներ, Լոնդոն հեռանկարներ, այսքը կլինեն հայաստանյան օրեր։ Հիմա տեսեք, Վալերի Գերգիևը վերջերս իրեն ծմա նշանակեցին Էդինբուրգի փառատոնի գերեզդական ղեկավար։ Եվ հիմա Էդինբուրգի փառատոնը եւ Հայաստանի մեր Երևանյան փառատոնը արդեն դարձան եղբայր թե քույր փառատոններ։ Եվ մենք միասին կունենանք շատ ընդհանուր պրոյեկտներ։ Եվ ինքը խոստացավ, որ ոչ միայն Լոնդոնում, այլ Պետերբուրգում շաբաթ լինի կոնկրետ նվիրված Հայաստանի մշակույթին, թե կատարողներ կգնան, թե կոմպոզիտորական գործեր կհնչեն, նոր ստեղծագործություններ կատարումներ, թե նույնը Լոնդոնում կկայանա։ Մենք արդեն պայմանություն ենք Մայամի, այդ հեռավոր ամերիկյան, եւ նույնը պետք է լինի, ասենք, տեսեք, Փարիզում։ Այսինքն հիմնական միջավայրը դեռևս Եվրոպան է։ Եվրոպան է, որ Եվրոպայում ամեն տարի մի երկրում կլինի Հայաստանի նվիրված կոնկրետ օրեր, կոչելով փառատոնը, նշելով փառատոնի անունը։ Որպես Երևանի պետական կոնսերվատորիայի պրոֆեսոր, որպես մարդ, ով այսօր շփվում է երիտասարդ սերնդի հետ, ովքեր կրթվում են կոնսերվատորիայում, դուք ինչպես եք գնահատում մեր ապագան հենց այս տեսակետից։ Ունենք մենք այսօր պոտենցիալ ներուժ, որը կարող ենք վաղը ներկայացնել դրսում։ Միշտ էլ այդ ուժը եղել է, միշտ էլ պիտի լինի, այդ ուժը չի կարող վերանալ, այսինքն մեր գենետիկան չես կարող վերացնել։ Տաղանդավոր մարդիկ միշտ էլ կան, բայց կարևորը միշտ միջավայրն է, միշտ միջավայրը, ճիշտ միջավայրը։ Ունակ այն տարիները, որ ես սովորում եմ կոնսերվատորիայում, այդ տարիները երբևից մենք չենք կարող վերադարձնել, որտեղ ժամանակն էլ աշխատում էր։ Քանի որ չնայած այդ խորհրդային երկիրը մենք քննադատաբար ենք վերաբերվում, բայց պետք է ասենք, որ մենք առրելի երկրի ինչ-որ մի մասն ենք կազմում, եւ կար մեծ ֆինանսավորում կար, եւ պետք է ասենք, որ իրար կողքի բազում մարդիկ են, այսինքն այդ լիճն էս խոսք, որ կա չէ, անձնավորություններ են, կերպարներ են, որոնք որ այդ կերպարները ցավոք սրտի ես քայլում եմ կոնստատուրիան, այդ կերպարները ինձ համար պակսում են։ Այդ կերպարների պակասը կա ոչ թե տաղանդավոր ուսանողների, այլ այդ կերպարները, որոնք որ քայլում են եւ ամեն նրանք պատմություն են էպոխը, այդ մարդկանց պակասն են զգում, քանի գնալով շատ ավելի հասարակ է դառնում։ Եվ փառատոնի հիմնական նպատակը, հիմա առաջացնելով, ասելով, տեսեք, մենք փառատոնի շրջանակներ, որտեղ աշխարհի բոլոր խոշոր փառատոնները ունեն ակադեմիաներ։ Մենք եւ անպայման ոչ թե քաղաքում, այլ քաղաքից մոտ 30 կիլոմետր հեռավորության վրա մենք բյուրականում ստեղծել ենք մի ակադեմիա, որը աշխարհի խոշորագույն դասախոսները պիտի լինեն այդտեղ, պիտի ապրեն 1 ամիս, 20 օր, 15 օր, եւ իրենց հետ պիտի բերեն իրենց միջավայր, իրենց ուսանողներին, եւ իրենց կողք պիտի լինեն հայ ուսանողները, լավագույնները, եւ ոչ թե պիտի գնան Փարիզ, այլ այդտեղ հնարավորություն ունենալու կրթվելու և մեծապես աշխարհի ես հզոր դաշտի մասնակցել։ Վերջերջո հանրահայտ աստղադիտարանի մոտ, այստեղ աստղերի տակ հրաշալի ստեղծագործներ կծնվեն։ Մենք կխոսենք գովազդից հետո այս թեմայի և այլ թեմաների մասին։ Սա Դարի գիշերն է, մեր հյուրն է Ստեփան Ռոստոմյանը։ Thank you.
Շարունակվում է Դարի գիշեր ծրագիրը եւ այսօր մեր հյուրն է կոմպոզիտոր Երևանյան հեռանկարներ փառատոնի երաժշտական միջազգային փառատոնի հիմնադիր նախագահ եւ գեղարվեստական ղեկավար Ստեփան Ռոստոմյանը։ Կանգնեցինք այնտեղ, որ խոսք գնաց նոր ինչ-որ նախագծերի մասին, որ պետք է դասավանդեն շատ հայտնիներ, իսկ այդ անհատի խնդիրը շատ կարևոր խնդիրը հասկանալի է, բայց արդյոք անհատները շատ են։ Միշտ անհատ մարդը ունի ահռելի նշանակություն, որտեղ Հայաստանի կյանքում ամբողջ մոլորակ։ Տեսեք, մի հատ մարդ մահացավ, այստեղ ճոպսը ստացվում էր, բոլոր խառնեցին, որտեղ այն ինչ որ ինքը բերում էր, ինքը այդ իր ուղեղը բերում էր, եւ տեսեք ինչ էր անում, հեղափոխություն էր, հեղափոխություն մի օրվա մեջ վերջացավ։ Իսկ մինչև այդ գիտեք իր գլխին ինչ էր բերեցին, ստեղծեցին սավետ դիրեկտորով, որոնք պիտի որոշեն ինքը ինչ անի, չանի, եւ այնպես մի օր որոշեցին, որ ինքը պետք չի իրենց, ազատվեցին։ Ինքը գնաց էս iPhone-ները, էս համակարգերը ստեղծեց առանձին մի ուրիշ տեղում, հետո տեսան չէ, այդպես չէր, որ իրանք այդ կարան այդ եղածի տերը դառնալ, նորից հետ կանչեցին։ Հիմա մահացավ, մի հատ էլ iPhone 5 կլինի ու կվերջան այդ պատմությունը, պատմությունը ավարտվեց։ Եվ նույն այդ Facebook-ի ստեղծող մարդը ասեց, որ իր համար այդ Steve-ը դարձավ որպես բան, օրինակեր, որ մի մարդ կարող է ամբողջ աշխարհի կյանքը փոխի։ Հայաստանը չունի պատմություն, ունի անհատների պատմություն։ Տեսեք, ասում ենք Նարեկացի, մեկ է տեսնես կողքը դատարկություն, Կոմիտասի կողքին ով կար, ոչ մեկը, կամ ասում ես Խաչատրյան, ասենց լեռ կողքը տարածք, լեռ կողքը ուղիղ տարածք։ Տեսեք, խոսում ենք հանդիսատեսի մասին, չէ՞։ Առաջի տարիները դահլիճում հաշված մատերի վրա հաշված մարդիկ են դահլիճում, բայց այսօր բոլոր այդ մեծ ահռելի երաժիշտները գալիս են Հայաստան եւ զարմանում են մեր հանդիսատեսի վրա, որտեւ երբ որ 1300 տեղանոց դահլիճում միշտ գոնե 1000 մարդ լինում է, ել չեմ ասում շատ դժվար ընկալելի երաժիշտներին, Պենդրեսկու կամ Ժանոկից երաժիշտներին, երբ որ 5 համերգները լրիվ լեբլեցուն դահլիճ են եւ հիմնականը երիտասարդներ են նստած։ Իսկ Եվրոպայում, երբ որ մտնում ես դահլիճ կամ Ամերիկայում, տեսնում ես հիմնականում սպիտակ մազերով մարդիկ են, մեծահասակներ են, երիտասարդությունը դասական երաժշտություն չգիտի ընդհանրապես։ Իսկ երբ մոտ տեսնում ես 15, 16, 17, 20 տարեկան, ու միշտ ես չեմ ասում մի խոսքը, ասում են, որ ձեր ժողովուրդը ունի մեծ ապագա, որտեղ ունի այսպեսի երիտասարդություն, որը որ ճանաչում է։ Խոսեցիք, որ Բյուրականում հիմնվել է ակադեմիա, ովքեր են սովորելու այդ ակադեմիայում, արդյոք ընդգրկվելու են շրջաններից երիտասարդներ։ Այդ ակադեմիան, որը որ մենք հիմնադրել ենք եւ շուտով ինքը պիտի աշխատի, հիմնական նպատակն է, որ ամբողջ աշխարհի հայերի համար, դեպ այնտեղ էլ այդպես հեշտ չի, որ ինքը ապրում է նույն Փարիզում, ու նա պիտի գնա անպայման, չգիտեմ, սովորի ամենամեծ դասախոս մոտ, այնտեղ էլ սարսափելի դժվար է։ Այդ մարդիկ իրենք թվով քիչ են այդ լավագույն դասավանդողները, բայց աշխարհի ցանկացողների թիվը անսահման է։ Տարվա մեջ տեսեք, նրանք իրենց ակադեմիաներում, իրենց հողշուլներ են կոչվում, բարձրագույն դպրոցներում, ամսվա մեջ ունենում են 1-2 դաս։ Եվ տարվա մեջ, եթե ամբողջությամբ հաշվենք, կտեսնեք 24 մինչև 30 դաս չի տևելու։ Իսկ եթե մենք այդ մարդկանց կարողանում ենք հրավիրել Հայաստան, եւ ինքը կարող է գալ իրեն թույլ տալ 20-25 օր, մինչև 1 ամիս ապրել Հայաստանում, Բյուրականում, ակադեմիան, ինքը գոնե այդքան օրերի ընթացքում կարող է մինչև 15 դասեր, այսինքն դա մի ամբողջ տարվա ուսումնառության շրջան է։ Եվ ինքը իր հետ, քանի որ մենակ չինեն հայեր, որտեղ մենք այդքան դրա մասին պետք խոսեմ, պարզեմ խոսելու, շատ կարևոր է, թե կողքիդ ով է, ում ես տեսնում։ Տեսեք, մեր ֆուտբոլի մեջ տեսնում ենք, որ բացի հայերից օտար ազգի մարդիկ են բերում, չէ՞ լավագույններ, որ օրինակ դարձնեն, օրինակ լինեն։ Այդպես էլ կլինեն օտար ազգի լիքը լավագույն կատարողներ, որ կողքին հայ կատարողը նույն օրինակով ինքը կարողանա աչքի բարձրանալ։ Եվ Հայաստանից ընտրված, թե Ռայանից, թե նույն Նյու Յորքից, թե Փարիզից, թե չգիտեմ Ապարանից կամ Վանաձորից կամ Արցախից, լավագույն երիտասարդները իրենք առիթ կունենալ ապրելու այնտեղ, ոչ թե միայն սովորելու, այլ այդ միջավայրում ապրելու, որտեղ ձեզ տրամադրել են շենք, թե կառուցվել է շենք։ Ոչ մեկը որևէ բան չի տրամադրում, այլ միշտ այդպես ֆանատիկ ձևով ցանկություն ես ունում, հետո սկսում ես պրպտել, քտնել միջոցներ։ Այ դա է հետաքրքիր։ Հիմա այդ շենքը ֆիզիկապես գոյություն ունի, մի մասը արդեն, մի մասը լրիվ պիտի ասել, որ դալիճը, որը մոտավորապես 120 հոգի, այդպես կունենան կամերային համերգների տեղ,
լսարան, լսարաններ մի քանի որտեղ կպարապսում են եւ շատ ուրախ եմ, որ իմ ընկերը եւս կարողաց իրեն համոզել մի կարտասամանում եկա եւ մի հրաշալիագույն եւս շենք տարածք, որը որ թարահեղ Հորգոֆի ձորի այդպես տեսանով, այնտեղ որտեղ որ ժամանակին մեր մեծ նկարիչները Սարյանը եւ բոլորն էին նկարում, քանի որ նկարիչները տուն էր այնտեղ, այդ նույն տարածքում է եւս մի հրաշալի տես կարող ասել ամրոց գնվեց, ամրոց որտեղ մոտ 10 նաև կլինի առանձնամենատներ, որ այդ տարածքում կհավիրում են ոչ միայն երաժիշտներ, գրող, նկարիչ, քանդակագործ, արտ ռեզիդենսակոչում, որտեղ միտեղ ապրելով կարարեն միտեղ այսքան Հայաստանը կունենա մի ստեղծում եք միջավայր, չնաշխարիկ միջավայր, որտեղ հայ մարդը, ես ասում եմ, եթե Արամ Խաչատրյանը չափեր Մոսկվայում կամ Շառլ Ազնավուրը Փարիզում կամ Վիլյամ Սարյանը, մենք այդպես մեծ մենք միջավայրն են ցնել, միջավայրը մեր խնդիրը միջավայր ստեղծելն է, ճիշտ միջավայր։ Ինչպես եք ընդունելու եւ ընտրելու աշակերտներին, քննական ինչ-որ համակարգ է գործելու, թե բոլոր ցանկացողները կարող են։ Գիտեք, մի բան ասեմ, դա այնքան անտեսանելի մի բան չի, որ մենք ասենք, գիտեք, ես պիտի գնամ կամ մեկ ինձ պիտի խնդրի կամ ծանոթը կամ որը մեկը, այնքան դա պարզ բան է, այնքան երևացող։ Օրինակ ասենք, եթե ծանրություն կա 100 կիլոգրամ է, մենք նստած ենք երեք հոգ, մեկն է դարձածում 100 կիլոգրամ, պարզ չէ որ ինքն է այդ կրողը։ Ջուտակը վերցնում է, ձեռքը նվագում է, արդեն գիտես ինձ պրոֆեսիոնալ եմ, չէ՞, այդ գործի մենք էլ այդ գործի մարդիկ ենք։ Այսինքն մենակ էլ չէ, մեր լավագույն երաժիշտները բոլորով կնստեն, իրենք կընտրվի ապրանք, մենակ դա իմ ընտրությունը չի։ Ամբողջ աշխարհում հիմա տենդենս է այն, որ չինացիները լցվում են բոլոր երաժշտական կոնսերվատորիաներում սովորելու ու ոչ ոք չի շխտում այն փաստը, որ տեխնիկապես նրանք շատ վարժեն, բայց տաղանդի հետ կապված այլ շատ են այլ կարծիքները, դուք ինչ եք օրինակ։ Գիտեք, շատ շնորհակալ եմ, որ այդ հարցը տվել եք, որտեղ պրոֆեսիոնալ հարց է։ Գիտեք, ես չեմ ուզում թերագնահատել չին ազգին, չինացի ազգին, որը որ աշխարհին այդքան հզոր բան է տվել, եւ դուք պատկերացնում եք արդեն միլիարդից ավել ժողովուրդը կարողանում է ապրել, հզորանալ եւ մշակույթ ստեղծել եւ տնտեսություն ստեղծել եւ սովաճին կուշտեն եւ աշխարհին էլ այսօր լիքը բանելն է, խոսակցությունը ոչ պատական մի ազգի մասն է, այսքան լուրջ ազգի մասն է, այլ բան է մշակույթի տարբերության մասն, ազգ, որը ունեցել է Փարիզ, որը չի թողել այլ մշակույթների հետ այդքան շփում, այդ բուդդիստական մշակույթը, այդ ձեն բուդդիզմը, այդ կոնֆուցի ամբողջ գաղափարախոսությունը, եւ մի ուրիշ բանը, երբ որ մտնում են եվրոպական մշակույթի ընթացքում, այսքան ժամանակային ուրիշ զգացողություն, երբ որ բուդդիստը կարող է ժամերով նստել մեկ նոտա երգել, մի հատ այդպես ասենք մեդիտացիաներ ժամերով կամ մի շարժ ձևերի մեջ ինքը կարող է ժամերով լուրջ նստել, Եվրոպասին ավելի արագաշարժ, Եվրոպասին ինքը միշտ ինքը ծրագրված գերմանացին, արդեն ամբողջ օրը գիտի ինչ պիտի անի, նա չի կարա ժամերով նստի եւ մտածվերվի կամ մեդիտացիան, երբ որ իրեն վերում ես ուրիշ դաշտի մեջ, եւ ինքը պիտի նվագի Բախին, եւ պիտի նվագի Մոցարտին, եւ իրենք տեսեք, քանի որ ուրիշ մշակույթի մեջ մտան, տեխնիկապես ոնց որ իրենց ցիրկն է, ոնց որ իրենց այդ ամբողջ սպորտային ձևերն է անթերին եւ անհասանելին։ Որակ ասենք, կա այսպես մի դաշնակար Լանգլանգ, այսօր աշխարհի ամենահայտնի անգերից մեկն է, նվագում է կոմպյուտերի պես անթերի, բայց լսելուց հետո քո մեջ բան չի մնում, չի կարում թափանցի քո հոգուց ներս, չի կարում, լավագույն երաժիշտը, լավագույն կատարողը ունի բազում շերտեր, 20, 30, 50, ինչքան մեծ այդքան շերտերը մեծ են, բայց կա մեկը, որ տեսնում ես մեկ շերտ վերջ, ֆանտաստիկ տեխնիկա, փայլուն, բայց չի մտնում կոներսերը, չի կարում քո մեջ բացի տերեր։ Այդ չինական կատարողական արվեստի մեջ չեմ ասում, կան մեծագույն կատարողներ, օրինակ Յոյեման ֆանտաստիկ թավշտակարը, նա նաև սիրտել կարողա բացին, որովհետև ինքը հիմնականում չի ապրել Չինաստանում, ապրել է Ամերիկայում, Ֆրանսիայում է ապրել, այլ մշակույթի կրող։ Կան մի քանի կատարողներ, որոնք իրոք շատ լավ ունեն, բայց հիմնական այդ ուղությունը իրենք ունեն դպրոց, որտեղ փոքր հասակից 3-4 տարեկանից անհատական պարապումներ չեն, այսինքն 5-6 հոգի, 10 հոգի միասին հավաքում են, սկսում են գործի գտալ, փորձել սորացնել, հատուկ տեխնիկական դպրոց ունեն, բայց պիտի ասել, որ իրենք տեսեք նաև մեծ կոմպոզիտներ չունեն,
չնայած կա տանդունը, որը որ այսօրվա հայտնիաններից մեկ է, բայց մեծերից հաստատ չի։ Փառատոնի համերգները տեղի են ունենում միայն Երևանում, թե դուք նաև ելույթ եք ունենում շրջաններում, եւ եթե այո, ապա ունենք մենք համապատասխան որակի դահլիճներ, հարթակներ։ Գիտեք, մենք բոլորս այդ ամենը բարձ անգից գիտենք, օրինակ ասենք նույն եղել ենք Գյումրիում, եղել ենք Վանաձորում, հիմնականում Գյումրի Վանաձորից միասին, դիասեն որ չենք կարող ուրախանալ նույն Երևանի համար, մենք չունենք Երևանում լուրջ դահլիճ, որտեղ Արամ Խաչատրյանի դահլիճը 1300 տեղ ինքը շատ փոքր է մեծ արտիստների համար։ Տեսեք, քանի որ մենք չենք համանափակվել միայն դասական երաժշտության շրջանակներին, որտեղ փառատոնը հնարություն բացեց, որ այդ աշխարհի թե պոպ, թե ջազային երաժշտության մեծ անունները կան Հայաստան, դա Ալջերոներ, դա Ջորջ Բենսներ, դա Ջոկոկերներ, դա Գորան Պրիգովիչներ, անուններ չտանք, այն ինչ որ եկել է Հայաստանում, հիմնական եղել է փառատոնի ընդառաջնության, այո։ Հիմա օրինակ ասենք շատ մեծ հնարություն կա որ գան նույն Ստիվի Վոնդերը Հայաստան, Չեմն Փոլ Մակարտին Հայաստան, բայց առաջի հարցն է, ունենք այդպեսի դարիջ, որտեղ ասենք մոտավորապես մի գոնե 30,000 կամ չգիտեմ քանի հազար մարդ, այդ սպորտ, հա, ոնց ակոչում, համալիրը, այո, մարզահամերգային, մարզը ինքը իհարկե հրաշալի դարիջ է, բայց ինքը համերգի համար դեռևս այդպես ակուստիկ խնդիրներ ունի, օրինակ ասենք դասական համերգաներու համար մեծ հնարքներ են պետք, հնարքներ են պետք, որ այնտեղ կարողանաս ասենք անես համերգ, նույն Դոմինգոյի համերգը այնտեղ անցավ, բայց միկրոֆոններ տվեցին, միկրոֆոններ, միայն բնական ակուստիկան չէր, այլ փողեր են պետք ասել, որ ակուստիկ բերումներ ստացան։ Իսկ բացօթյա այդ մեծ դասական համերգներն ու փառատոնները ինչպես են կազմակերպվում, չունենք մենք նման։ Մենք բացօթյա դալիչի, գիտեք ինչ, միշտ հարցը դրվում է նման տեխնիկա։ Ունակ եթե վերջերս հարց բարձացա, որ շատ են գալ Հայաստան, մենք ուրումն էինք նշանակված իր համար, հենց հարցեցին, ուղարկում են այդ տեխնիկական խնդիրներ, պայմաններ, հենց պարզվեց, որ այդ տեխնիկական պայմանները չկա, եւ երկու մեծ Boeing ինքնաթիռներ են պետք, որոնք այդ վերեն Հայաստան, իրենք վախեցին, իրենց համար արդեն վախնալու այդպես ռիսկի տակ մտնել։ Լավ, այդ դեպքում փառատոնը դեռ ում պետք է ներկայացնի մեր հանդիսատեսին այս տարվա շրջանակներում։ Չէ, տեսնում եք, ասում ենք, բայց բոլոր դեպքում մենք էլ տեսնում ենք, որ նույն շատ են հնարավորություն դառնում, դե մենք համառ ենք, չէ՞։ Ահա։ Մենք շատ համառ ենք։ Այնքան պնդում ենք, որ ասում ենք, գանք մի այս հանցից բրծնենք։ Դե շատ ենք հոգնածնում իրենց, կնդելով, ապացուցելով, վերջերջով տարիներ է տևում, բայց Հայաստանի դռները փակ չեն, բոլորի համար գալիս են, եւ ասեմ, որ մեզ համար ամենակարևոր այս տարիների նաեւ ձեռքբերումներից մեկը դա նախագահի բարձր հովանին է, որովհետեւ դա ոչ միայն ֆինանսական հնարություններ են, դա առաջինը ներսի այդ քեզ ուժը զգալու պետության քո հետ լինելու զգացողությունը, որ դա անհնարին է պատկերացնել։ Մնաք, երբ որ մարդը ապրում է երկրում եւ գիտե, որ ինքը երկիր ունի, ինքը նախագահ ունի, ինքը դրոշակ ունի, ինքը, գիտեք, կարող են քննադատել, ցանկացած մի երևույթ, ցանկացած մի անձնավորություն կարելի է մրել, սևացնել, քննադատել, բայց միշտ ինքդ քեզ պիտի պատկերացնես այդ վիճակում, օրինակ ասենք վաղը պատկերացնեն ձեզ նշանակեն նախագահ, կամ ինձ նշանակեն նախագահ, եւ պիտի ասեն, պիտի փոխես երկիրը, այն ժամանակ ռեալ է տեսնում ամեն ինչ, որը դու չունես սահմաններ, դու ունես թշնամիներ, դու չունես հզոր դաշտ, եւ քո ցանկացողություն բարեկամներ աշխարհում այդքան էլ շատ չեն, եւ առրելի նաեւ ներքի խանգարող ուժը, մեր ամենամեծ խանգարող ուժը մենք ենք մեզ, եւ այդ պայմանների մեջ ինչ որ արվում, այս չեմ ասում, որ արվում լավագույն է, բայց ամենատեղս այն ինչ որ արվեց այս տարիների ընթացքում նույն ֆիլհարմոնիկ օրկեստրի կայանալ, այսօր մենք ունենք հրաշալի օրկեստր, լավագույն օրկեստր, մենք երբեք այսպեսի օրկեստր չենք ունեցել, եւ պիտի ասեմ, որ բացառիկ աշխատանք է նույն Էդվարդ Թոփչյանի աշխատանքը, ինձ համար բացառիկ աշխատանք է Սովան Սոնե Հովանեսյանի երգչախումբը, հովերը, նաեւ Մրքեյանը, եւ ճաշեն երիտասարդական նվագախումբը, երիտասարդական նվագախումբը իհարկե, եւ ասեմ, շատ հրաշալի լավագույն երաժիշտ եկավ Վահան Մարտիրոսյանը կամերային նվագախումբը, ասես մենք ունենք երաժիշտներ, ունենք մարդիկ, որոնք որ Եվրոպական մակարդակի նույն Հեկիկյանի մանկական երգչախումբը կան, եթե աններ չեմ տալի, դա նրան չի որոշ, ասենք չկան, բայց նաև պետք է ասեմ, որ կատարողական դաշտում, այնքան քիչ են
անհատ անունները ինքան քիչ են միջազգային այդպես այդ մակարդակ պրոֆեսիոնալիզմի ոչ ինձ ասում են ինչի՞ չեք դուք էլ հարցրեցիք բար դրսում ներկայացնելու բայց եթե դրսում ներկայացնենք մենք ունենք բացառիկ հնարավորություն ներկայացնելու եւ ներկայացնենք բանից բարձրի որ դա այն չի որը մեզ փոխարեն մեզ բարձրացնելու մեզ ի՞նչ ասի պիտի ի՞նչ ասնեմ այդտեղ ես կոմպրոմիս չունեմ որ ոչ բարեկամի ոչ քո տղայի քո աղջկա կամ չգիտեմ այնտեղ եթե արժանի չի ես ինքս չեմ կարող մեր ստեղծած այս ամբողջ տարիների ես քան կյանքի ես քան արյան գնով պիտի ասեմ ես չեմ առավելացնում բայց մենք շատ ծանր օրեր ենք ունեցել այդ ստեղծված այդ հզոր հա այդ հզոր շենքը մի օրվա մեջ փլել ասեմ որ սա չի Հայաստանը սա չի Հայաստանի ջութակարը կամ նա որը որ արժանի է որը որ անուն ունի նրան պետք չի ներկայացնել Սերգեյ Խաչատրյանին հեչ պետք չի ներկայացնել որովհետև ներկայացված է այնուամենայնիվ կուզենայինք իմանալ այս տարի մինչ տարվա ավարտը Երևանյան հեռանկարների շրջանակներում ում մենք դեռ կտեսնենք ամբողջ տարին հզոր է եթե տարին սկսեց հայտնի աշխարհչակ King Singers-ի ելույթով հետո Գյուլբեկյան նվագախումն էր որ այդքան տարիներ խոսվեց եւ շնականապես այդ հայտնի նվագախումը լավագույն դիրիժորի հետ եւ երկու լավագույն կատարողների հետ միասին ունեցավ երկու համերգ նաև պետական միջոցառում էր դա նվիրված մեկ համերգը ինձ կոնկրետ նախագահի ընդունելություններ ինտելիգենցիայի հետ հանդիպումներ օպերային դարձում մյուսը որը որ ինձ համար շատ կարելի ասել որ ես խորապես ցնցվեցի որ այսօր աշխարհի համարի ամենալեգենդներից մեկը Վալերի Գերկևի Մարիան թատրոնի հետ միասին ինքնաբերաբար ցանկացավ գալ երկիր եւ իր ներերը վերել Հայաստանին 21-ին եւ իր խոսքերն եմ կրկնում որ ինքը սիրում է Հայաստան ինքը շատ մեծ ակնացանք եւ հարգանք ունի նախագահի նկատմամբ եւ ինքը անպայման օր նշանակեց մեկ օր այդ մարդու դուք չեք պատկի զբաղվածության չափը ահավոր է եւ նա այդ մեկ օրը գտավ եւ եկավ Հայաստան մենք ունեցանք Մարինյան նվագախմբի թատրոնի նվագախմբի մի բացառիկ ելույթ եւ այլ հետո եղավ Հագեն Քարյակը իդեպ որ այսօր աշխարհում ամենալիդեր քարյակներից մեկն է միանգամից Երևանից իրենք մեկնեցին Բերլին որտեղ իրենց շնորհվեց այսօր դասական երաժշտության ամենաբարձրագույն մրցանակներից մեկը Էխոն գնացել են ստացավ Զուբիր Մետան ամենամեծ դիրիժորից մեկը եւ ստացավ Էխո այսինքն այդ քարյակն է Հայաստանում հետո եղավ դաշնակալուհին Ելինա Բաշկիրովա հաջորդ համերգը Պինկաս Ցուկերն է այդ անունները նույնն է ոնց որ ասենք Յաշա Խեյֆես ասենք Մստիսլավ Ռաստրապովիչ ամենամեծ անունները որ տալիս եք Իսակ Ստերն Մենուհին այսքան այդ նույն կարգի մեծությունն է այդպես մեծություններ ես ցավոք սրտի դերևս մենք չգիտենք ծնվելու են թե չեն ծնվելու ինքը մոհիկան է վերջին մեծերից է ամենամեծերից է Պերելման Ցուկերման մի քանի անուններ կա Յոյոմա այսքան ամենաբարձրագույնը եւ մենք իրեն ես չեմ պատկերացնում դա իշ մեծ հաջողություններ որ ինքը համաձայնվեց նվագի իք ուզում էր գար մենը համերգով որ ռեջիստր իսկ դաշնամուրի նվագակցությամբ շատ մեծ դժվարություններով համոզեցինք որ ինքն նվագի մեր ֆիլհարմոնիկ նվագախմբի հետ դա նաև մեծ ճանապարհ է ֆիլհարմոնիկ նվագախմբի հետ ինչու՞ չենս կոնկրետ մայստրո Թոփչյանի համար շատ երջանիկ են որ դա ստացվեց եւ տարին վերջ նոյեմբեր ամսին կլինի մեկ համերգ Դոմարկասներ Վինիսի օրկեստրի գլխավոր դիրիժորը որը շատ երջանիկ են որ տարին կավարտվի միայն հայկական այդպես հայկական երաժշտությամբ առաջի անգամ Հայաստանում կնչի Արամ Խաչատրյանի երրորդ սիմֆոնիան գուցե առաջի անգամ չէ բայց ես երբեմն չեմ ասել կատարումը որտեղ շատ դժվար է 15 դուրբաներ են պետք օրկեստրում կա 4 ուրեմն ամբողջ Հայաստանի դուրբանվագող մարդիկ պիտի հավաքվեն որ կատարեն կնչի Տերտերյանի առաջի սիմֆոնիան Ավետ Տերտերյան որը իմ ամենասիրելի կոմպոզիտոր եւ մուսիկիչն է Եվ քանչի իմ առաջի սիմֆոնիան Հայաստանում շատ քիչ է որ ես երաժշտությունը մնացնում ուզում եմ որ հնչի ուրիշի երաժշտներ չլինի որ ես փառատոնը ստեղծել ինձ համար ժամանակին հիշում եք Լորիս Ճկնավորյանի ստեղծած նվագախումը որ ամեն համերգում ինչու մեր իր գուցե լավ է ինքը ճիշտ է անում ինձ համար բայց ես միշտ իմ պարագան հոսապել եմ որտեղ շատ անգամ երաժշտները գալիս են ու զարմանում են իրանք որ ես իմ կյանքը այդպես Պենդրես գրողնակը շատ հրաշալի է, որ ինքը լսեց իմ ստեղծագործությունները եւ շատ ինձ մեղադրեց, որ ես հիմնականին գործը թողած զբաղված եմ ուրիշ մի բանով։ Մի խոսքով, այնքան շատ եմ ընդունորդը, որ հիմա ես մի բանից եմ շատ տխրում,
որը ժամանակի ինֆորմների ահռելի քանակության քարանկի ընկերներ, ես հիմա տեսնում եմ, որ ոչ թե ընկեր չունեմ, այլ ֆիզիկապես ժամանակ չունեմ, ես չեմ շփվելու։ Ես ժամանակ չունեմ, չգիտեմ ով է որ մեկին ասենք վերջի անգամ եթե եմ տեսել կամ երեք թեկուզ գնանք մի հատ նստենք սուրճ խմելու կամ ինչ որ մի քիչ միասին լինելու, այլ ժամանակը միակ պակասը որ կա դա ժամանակի այդ 24 ժամը դարել է մոտավորապես այնքանա քիչացել ու կարճացել ու սամաներով չէ սկսում ոնց օրը վերջացել։ Հույս ունենք, որ ավելի համար կգտնվեն ձեր ընկերները այս ծրագրից հետո եւ ոչ թե կբավարարվեն զանգով հրավիրելու սուրճի այդ գործողությամբ, այլ կգան եւ կպնդեն, որպեսզի դուք ժամանակ տրամադրեք։ Ես մեղ գործած կլինեմ, եթե չասեմ, որ դա մենակ ես չեմ։ Այդ փառատոնը խոսեցի մասին, դա թողեթե անհամեստություն կլինի, որտեղ իմ կողքին ունեմ հրաշալի իմ ընկերը, որը այդ քանտարներ մենք միասին ենք արել, Սոնա Հովանեսյանը, գլխավոր մենեջերը, որը բակի ֆանտաստիկ աշխատող է, պրոֆեսիոնալ, թե կրթությամբ, թե երուդիցիայով, թե շփումի եզրներով, մեծ մասշտաբով։ Հիմա նաև կա այդ կազմ աշխատողներ կան, որոնք որ հրաշալի մարդիկ են, տաղանդավոր մարդիկ են, կիրթ մարդիկ են, եւ եթե չլինի, այդ չես կարող ոչինչ, մեկ մարդ է այդքան շատ բան չկարող անել։ Դիունես հրաշալի գործընկեր։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Եվս մեկ անգամ հիշեցնենք, որ կլոր տարի մենք ունենք հնարավորություն ժամանակ առ ժամանակ վայելելու փայլուն համերգներ Երևանյան հեռանկարներ միջազգային փառատոնի շրջանակներում, եւս մեկ անգամ շնորհակալություն, որ տրամադրեցիք մեզ ժամանակ։ Շնորհակալություն։ Եվ առաջարկենք մեր հեռուստադիտողին էլ ուշադիր հետևելու բոլոր այն իրադարձություններին, որոնք առաջարկում են Երևանյան հեռանկարները, այո, եւ մասնակցելու։ Եվ միշտ հաշվի առեք այն փաստը, որ Երևանյան հեռանկարների կազմակերպած համերգները աչքի են ընկնում մի կարևոր եւ տխուր փաստով, տոմսերը դժվարությամբ են ձեռքբերվում։ Փորձեք նախորոք, այո։ Այսօր այսքանը, ցտեսություն։ Ցտեսություն։